Բարև ձեզ։ Ես այսօր խոսելու եմ գյուղացիների իրավունքների եւ սննդամթերքային ինքնիշխանության մասին։ Թեմայի ընտրությունը հիմնականում պայմանավորված էր նրանով, որ մի քանի շաբաթ առաջ մենք ներկայացրեցինք սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը, եւ հայեցակարգում շատ կարեւոր տեղ է զբաղեցնում սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքների, իբրև հիմնական իրավունքների դասելու առաջարկը։ Եվ դրանից հետո այդ ամբողջ հանդիպումը իհարկե ուղիղ հեռարձակվում էր, և ես ստացա բազմաթիվ զանգեր, և ինձ համար պարզ դարձա, որ մեր նաև մասնագիտական համայնքը ըստ էության դեռևս առաջնորդվում է այդ կարծրատիպով, երբ ըստ էության բաժանվում են քաղաքական քաղաքացիական իրավունքները, իբրև մի դասի առավել կարևոր և երկրորդ կարգի, այսպես ասած, իրավունքներն են սոցիալական, տնտեսական, մշակութային իրավունքները։ Մենք գիտենք, որ այս ամբողջ մարդու իրավունքների պաշտպանության շարժումները, որոնք իհայտ եկան և հետագայում իրենց զարգացումը ստացան, գլխավորապես իրենց հիմքում ունեին նախ սկզբում պայքարը գաղութատիրության դեմ, իմպերիալիզմի դեմ, պատրիարխատի դեմ, երբ հսկայական այդ կանանց իրավունքների շարժումն առաջացավ, ստրկատիրության դեմ, բնիկ ժողովուրդների իրավունքների պաշտպանությամբ, և այդպես նաև ձևավորվեց գյուղացիության իրավունքների շատ կարևորագույն մի շարժում։ Այստեղ պետք է ասեմ, որ իհարկե մարդու իրավունքների պաշտպանության այդ հիմնական հանգրվանը երևի հաղթանակներից մեկը 48 թվականի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրն էր ՄԱԿ-ի, երբ մեկ փաստաթղթի ներքո ամրագրվեցին թե անձի քաղաքական, քաղաքացիական, ինչպես նաև սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքները։ Այնուհետև ծառը պատերազմով պայմանավորված գաղափարական այդ տարաձայնություններով մենք 66-ին դժբախտաբար առանձնացան երկու առանձին պակտեր, դաշնագրեր՝ մեկում քաղաքական, քաղաքացիական իրավունքները, մյուսում սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքները, սահմանվեցին իրավունքի պաշտպանության տարբեր ռեժիմներ։ Իհարկե, պետք է նշել 1993 թվականի Վիեննայի վեհաժողովը այս առումով բեկումնային էր, երբ ամրագրվեց մարդու իրավունքների համընդհանուր բնույթը, որ բոլոր իրավունքները փոխկապակցված են, անբաժանելի, փոխկախյալ, այսինքն եթե դուք հրճակում եք մամուլի ազատություն, դուք պետք է տաք անձին կրթության իրավունք, որպեսզի կարողանա կարդալ մամուլը և այդ իրավունքը իմաստ ունենա, բոլոր իրավունքները փոխկապակցված են։ Եվ շատ կարևոր փաստաթուղթը 2000 թվականի Նիցայում հրճակված մարդու իրավունքների Եվրոմիության խարտիան, որտեղ առհասարակ չէր խոսվում այդ բաժանման մասին, իրավունքները ներկայացվում էին 6 հիմնական գլուխներով. արժանապատվություն, ազատություն, հավասարություն, համերաշխություն, արդարություն և քաղաքացու իրավունքներ։ Ազատության գլխում կային իրավունքներ, ինչպես աշխատանքի իրավունքը, բիզնես վարելու, այնպես էլ հենց անձեռնմխելիությունը։ Եվ այս առումով պետք է ասել, ուրեմն գյուղացիության այս շարժումը, և ես մենք ինչպես հիմա մենք խոսում ենք կանանց իրավունքների մասին, ես կարծում եմ, որ մոտակա տասնամյակում Հայաստանում կլինի ակտուալ արդեն գյուղացիների իրավունքների մասին խոսել և իրենց իրավունքների առաջ մղումը։ Այստեղ մեծապես նպաստեց նաև 2018 թվականին ՄԱԿ-ի կողմից ընդունված առաջին փաստաթուղթը՝ գյուղացիների իրավունքների մասին կոնվենցիա։ Իհարկե, դիտողներին կառաջարկել կարդալ գյուղացիների բարյուագիտական էկոնոմիան, տնտեսությունը, Ջեյմս Սքոթի գիրքը, որտեղ նա փորձում է ներկայացնել հենց գյուղացիների, այո, իրենց գյուղատնտեսության, թե անդրոպոլոգիական, թե բարյուագիտական հիմքը։ Եթե ասում ենք դեպ գյուղացիական միավոր, մենք հասկանում ենք փոքր արտադրող, այսպես ծավալի գյուղ մթերք արտադրող ընտանեկան ֆերմերներին։ Նրանց հիմնական առանձնահատկությունը այն է, որ նրանք հանդիսանում են միևնույն ժամանակ ինչպես սպառող, այնպես էլ արտադրող։ Եվ որպես կանոն, ինչպես Ջեյմս Սքոթը ներկայացնում է, ամբողջ իրենց այդ էկոնոմիկան հիմնված է որպես կանոն, այսպես կոչված գոյատևման, գոյապահպանման բարյուագիտության վրա, այսինքն նրանք ոչ թե առաջնորդվել են շահույթ հետապնդելու նպատակով, այլ առավելապես իրենց գոյությունը պահպանելու, և ամենաառաջի մաքսիմ, ամենաառաջի սկզբունքը եղել է ապահովվածություն, այսինքն նրանք չէին դիմի ռիսկերի, օրինակ այս տարի կիրառեին այս կամ այն սերմը կամ այս կամ այն տեխնոլոգիան, որ հնարավոր է շատ մեծ շահույթ ունենային, եթե թեկուզ թեթևակի կարող էին ռիսկի դիմեին և կհայտնվեին սովածության ուրեմն եզրին։ Իսկ հիմքը այդ ապահովվածությունն էր, ամբողջ այդ բարյուակայության հիմքում գյուղացիների այդ ապահովվածության զգացումն էր։ Եվ որպես կանոն, ինչպես նշում է հեղինակ, այստեղ շատ կարևոր էին նաև հարաբերությունները գյուղում։ Այստեղ կա այսպես փոխադարձության հիման վրա մեկը մեկին օգնելու սկզբունքը։ Այս տարի մոտ էլ պետք է շատ ես քեզ եմ օգնում, ակնկալելով, որ միշտ այդ դու ինձ կօգնես։ Սրան զուգահեռ 19-րդ դարում արդեն զարգացավ ագրոբիզնեսը, մենք ունեցանք գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա, որը եկավ և ամբողջապես հսկայական հալված հասցրեց այս գյուղացիներին, այս ինչպես մենք ասում ենք, ասենդային երկու համակարգ, գյուղացիական սննդային համակարգ և ինդուստրիալ, ագրոբիզնես սննդային համակարգ։ Ինչ տեղի ունեցավ ուրեմն արդյունքում։ Գյուղացիները մենք գիտենք, որ սովորաբար իրենք բնականաբար ապրելով իրենց գյուղերում
Կային որոշակի լոկալ ավանդույթներ, նրանք օգտվում էին անտառներից, օգտվում էին աղոտավայրից, ու մինչև հիմա վերջերս ես գնացել էի Կալավան, և ինձ զարմացրեց, երբ գյուղացիներ իրենց կենդանիներին թողնում էին ազատ, մեկը գնում մտնում էր մյուսի, այսպես ասած, բակը, մյուսի ընդհոպ ծառեր ուտում, այսպես կա լոկալ ավանդույթ, բոլորը ազատ պտտվում էին. Եվ բնականաբար, երբ գալիս է գյուղատնտեսության ինդուստրիալիզացիան, գալիս է արդեն մասնավոր սեկտորը, արդեն տարածքները առանձնացվում են, բոլորը փակվում են, սահմանվում է բնականաբար ջրից, այդ մոտակա ջրից օգտվելու, հողը փորելուց և տակի ջուր քաշելու անգամ դա դառնում է թույլտվության առարկա։ Զուգահեռ մարդկային գործունեության արդյունքում, հատկապես այսօր մենք Հայաստանում դժբախտաբար ինչ-որ առումով նաև տեսնում ենք կամ հանքամանիա, երբ ընկած մարզերում բոլորը ման են գալիս ինչ-որ օգտակար հանածոներ, արդյունահանումը առաջին հարվածը հասցնում է գյուղացիությանը, ինչու՞, բնականաբար դա վնասում է հողի որակը, վնասում է ջրի որակը, և արդյունքում այդ գյուղ մթերք արդեն ստանալը կլինի կամ ոչ որակյալ, կամ բավականին ռիսկային։ Եվ այդ առումով այս դեկլարացիան առաջին հերթին հրճակում է, ճանաչում է գյուղացիության, գյուղացիների կատարած հսկայական ներդրումը կենսաբազմազանության ապահովման հարցում և ինչպես նաև մեր սննդային անվտանգության ապահովման հարցում։ Եվ հատկապես ՄԱԿ-ի դեկլարացիան ասում է, որ պետք է աջակցել գյուղացիներին, որոնք որպես կանոն գործում են ի համերաշխ բնությանը, որը նշում է, ասում է, շատ երկրներում բնությունը նաև մայր բնությունն է, մայր աշխարհն է, այսինքն մի կողմից դեկլարացիան ունի իրավահենք մարդու իրավունքների վրա հիմնված, բայց մյուս կողմից նաև առաջ է մղում բնության իրավունքները, այսինքն բնությունը ևս, որը ճիշտ է, մենք գիտենք, որ ամբողջ մեր մոդեռն նաև փիլիսոփայությունը որպես կան հիմնված է մարդու իրավունքների վրա, թե պատասխանատվության ինստիտուտը, բայց զուգահեռ նաև կոնվենցիան կարևորում է, որ էկոհամակարգերը իրենք ևս ունեն իրենց սեփական արժեքը, և գյուղացիների իրավունքները մենք աջակցում ենք, ենթադրվում է, որ դրանք առավել համաունչ են իրացվում ռումը բնությանը։ Եվ այս առումով պետք է նաև մատնանշել, որ վերջին տարիներին նաև ձևավորվեցին տրանսնացիոնալ կորպորացիաներ, որոնք մեծապես առաջ բրթեցին շատ ինստիտուտներ, որոնք ուղղակիորեն հակասում են կամ ոտնահարում են գյուղացիների իրավունքները։ Դրանք առաջինը այսօր մտավոր սեփականության առարկա են դարձել առանձին բույսերի նկատմամբ, մենք ունենք դրանք դարձել են մտավոր սեփականության առարկա սերմերի նկատմամբ։ Ինչ տեղի ունեցավ։ Պատկերացրեք գյուղացիները, քանի որ իրենք բնականաբար ես գյուղերում ենթադրենք հազարավոր տարիներ, 10,000 տարի գյուղացիները սերմը ցանում են, ստանում են բերքը, մի քիչ սերմը խնայում են, այդ սերմը նորից են ցանում, այդ սերմը շատ անգամ մեկը մեկին վաճառում է, նշեցիք չէ, գյուղում է փող համագործակցության ինստիտուտը։ Այսօր այդ սերմի նկատմամբ արդեն երբ ձեռք է բերում մտավոր սեփականության իրավունք, գնում ես սերմը, դու իրավունք չունես այնուհետև այդ սերմը վաճառես, իրացնես, մեկ ուրիշին տաս, դառնալով մտավոր սեփականության իրավունք, մեծապես սահմանափակվել է գյուղացու կողմից սերմի ընտրության, դրա վաճառքի, դրա փոխանակման հետ կապված հարցերը։ Բացի այդ, այսօր մարքեթինգի տեսանկյունից շատ երկրներում նաև գյուղացին սեփական սերմը չի կարող վաճառել, եթե չի անցնում սերտիֆիկացում, օրինակ եմ ասում։ Ինչ է կրկին այս մարքեթինգի հետ կապված հարցերը, մեծապես խոչընդոտում է այսպես կոչված գյուղացիական սննդային համակարգի զարգացմանը։ Այսօր և հատկապես մեր երկրում առհասարակ մենք գիտենք, որ գյուղացին թողնված է մենակ, նա չունի հնարավորություն ոչ իրացնելու իր արտադրանքը, ոչ մարքեթինգ անելու, առավել ևս ինչ-որ սերտիֆիկացնելու, էլ չենք ասում, որ դժբախտաբար մեզ մոտ ընդունվեցին, ինչպես նշեցի, մտավոր սեփականության առարկային, այսպես բուսական սորտերը, մենք ընդհոպ ունենք նաև բուսական սորտերի պահպանության մասին օրենք, այսինքն ավելի ամրապնդեցինք մտավոր սեփականության դաշտը, միջդեր ասեմ ձեզ, ճիշտ է, սկզբնական շրջանում ՅՈԿՕՊ կոչված ինքը առաջ էր բրդում տրանսնացիոնալ կորպորացիաների իրավունք, ասելով մարդիկ, եթե անում են ներդրում, ստանում են նոր սերմ, պետք է իր վրա ունենան մտավոր սեփականության իրավունք, բայց դա արդյունքում շատ դիպեմը շատ դժվար է ապացուցել, որ սա նոր բուսական սորտ է, որովհետև հազարավոր տարիներ դաստության նույն գյուղացին ստանում է, մեկ էլ հետո իմանում է, որ դա ինչ-որ մեկը պատենտավորել է։ Ճիշտ է, մեխանիզմ կա, դա հետագայում դիմել, վիճարկել, բայց ով պետք է վիճարկի։ Եվ այս դեկլարացիան ըստեյության ճանաչեց գյուղացիությանը իբրև խոցելի խումբ։ Մի կողմից մենք հրճակեցինք, որ գյուղացիները դրանք առավելապես այն խոցելի խումբն է, որը ոչ համամասնորեն իսկապես համ ենթակա է սովի, և մենք գիտենք, դա պատական չէ, որ նաև մեր Հայաստանում առավել ցածր մակարդակը նաև շատ առումով նաև մեր գյուղերում է։ Եվ այսօր դեկլարացիան ամբողջացրեց դա, և առաջին անգամ, իհարկե մինչ այդ նաև եղել է այլ հաստատքների մակարդակում, ամրապնդեց գյուղացիների սերմեր ունենալու, խնայելու, փոխանակելու, վաճառելու իրավունքը։
հրճակվեց այսպես կոչված սննդամթերքային ինքնիշխանությունը։ Ինչ է դա ենթադրում, որ մենք ամեն ազգ, մենք բոլորս իրավունք ունենք, մենք որոշենք։ Ինչ սնունդ եք, ինչ բույս ենք ուզում բուծել, ինչ սեր ենք ուզում գնել, որովհետև սեր, ինչպես ասում են սնունդը, դա զուտ սովորական, գիտեք, ասում են դա կյանք է, չէ՞, սնունդը դա կյանք է, դա զուտ, դա նավթ չէ, այսինքն սովորական առևտրի առարկա չէ, սա լրիվ սպեցիֆիկ դաշտ է։ Իդեպ 93 թվականին ստեղծվեց շատ հզոր կազմակերպություն, Լավիա Կամպենսինա, որը առաջ է բրդում այս փոքր մասշտաբի գյուղմթերք արտադրող գյուղացիների իրավունքները, եւ նա ըստ էության առաջ բերեց այս իրենց նաեւ լոբինգի արդյունքում ընդունվեց ՄԱԿ-ի այս հռչակագիրը։ Իրենց կատարած հետազոտությունը ասում է, որ միջև հիմա մարդկության ուրեմն 70%-ին ստանում է գյուղացին, միջդեռ օգտագործում է ամբողջ ռեսուրսների 25%-ը։ Պարզապես նրանից գալիս են, գնում են, վերավաճառում են, այսինքն գյուղացին չունի որևէ հնարավորություն։ Շատ անգամ, բնականաբար ամեն երկիր, մի երկիր տարբերվում է մյուսում, բայց թե մարքեթինգի տեսանկյունից, ինչպես նշեցի, եւ այս դեկլարացիան ուղղակիորեն սահմանում է, որ պետությունները պարտավոր են աջակցել գյուղացիներին։ Անթուբ ասում է պետք է աջակցել, որպեսզի նրանք կարողանան ստանալ տեղեկատվություն, կարողանան իրենց արտադրանքի մասին տեղեկացնել։ Անթուբ ասում է պետք է օրինակ անհրաժեշտության դեպքում պահեստավորման, չորացման, դու պետք է իրեն տրամադրես գործիքակազմել, որպեսզի մենք ունենանք բազմազանություն։ Այո, ունենք մենք ինդուստրիալ սննդային համակարգը, բայց պետք է նաև գյուղացիական սննդային համակարգ, որը առավելապես կախված է էկոագրոնոմիայի հետ։ Մյուսին մենք ասում ենք ըստ էության ինդուստրիալ, իսկ սա ավելի բնապահպանական է։ Եվ այստեղ ես նաև կուզենայի շեշտել, որ նաև մեր կառավարության վերջին վարած քաղաքական շատ անգամ ես լսում եմ, եւ բոլորս լսում ենք, որ օրինակ ասում են, եթե դուք հավաքեցիք 30 հեկտար հող, դուք կստանաք սուբսիդավորում, ամբողջությամբ քաղաքականությունը սուբսիդավորումը գնում է խոշորներին։ Այսինքն դու պետք է ունենաս իշխոր քանակի հողակտորներ, եւ որպես կան դրանք, եթե չեմ սխալվում, 30 հեկտար է կամ հսկայական ներդրումներ, որպեսզի նոր դու ստանաս աջակցություն։ Այս քաղաքականությունը եւս եղել է Եվրոմիության երկրներում, բայց եղել է անցյալ դարում։ Հիմա այնտեղ լրիվ այլ միտում է, մենք դեռևս առաջնորդվում ենք այն տենդենցով, որ նրանք ունեցել են 30-40 տարի առաջ։ Հիմա Եվրոմիությունում հակառակ միտումն է գնում, որոնք աջակցությունը ստանում են գյուղացիները։ Մեզ մոտ տնտեսության այդ սուբսիդիաները տրամադրվում են ուրեմն խոշոր բիզնեսին։ Եվ ինչպես նշեցի, հենց վերջացել այս տարիների ընթացքում անընդհատ թե քաղաքացիական օրենսգիրքը փոփոխվեց եւ ամրապնդվեց այդ սորտերի նկատմամբ, սերմերի նկատմամբ, հնարավորինս մտավոր սեփականության ուրեմն իրավունքները ուղղակի առանձին շարադրվում են այդ բուծողների իրավունքները։ Ասում ես, սերմը ես եմ ստացել, ես էլ կարող եմ քեզ պարտադրել, քեզ վաճառում եմ, դու արդեն ստանձնում ես մի շարք պարտավորություններ, ինչեր պետք է անես։ Դեկլարացիայի ընդունմամբ նաև բնականաբար շարժումը կոչ է անում բոլոր երկրներին նաև վերանայել իրենց թե քաղաքականությունը եւ թե նաև իրենց մտավոր սեփականության օրենսդրությունը, որպեսզի պահպանվի գյուղացիների այս կարևորագույն իրավունքները, ինչպես նշեցի, իրավունքներից մեկը սերմեր ստանալ, բաժանել, վաճառել, իրացնել, ունենալ տեղեկատվություն, ունենալ օգտվել մարքեթինգային հնարքներից, ուղղակիորեն նախատեսվածը պետք է լինի պետության նաև համապատասխան վարկային քաղաքականությունը, որպեսզի այդ գյուղացիներին եւս աջակցվի։ Այսօր Հայաստանում առավելապես շատ երևի, որ ես բազմից եմ խոսել ժամանակական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում, դա վերաբերում է մարդու մաքուր խմելու ջրի իրավունքի հետ կապված։ Մեր մոտ գյուղերում 500-ից ավելի գյուղեր այսօր չունեն մաքուր խմելու ջուր։ Չունեն, լավ, այսպես ասեմ, կենտրոնացված ջրամատակարարում։ Մենք գիտենք, ունենք Վիոլան, որը տրամադրում է ջուր Երևան քաղաքում, գյուղերում չկա։ Գյուղացին պարզապես կամ իրենց բերում են ինչ որ մի տարբերակով, համայնքներ են մտածում տարբեր լուծումներ, բայց այսօր, այո, եւ կատարվել է հետազոտություն, այսօր մեր գյուղերում, մեր գյուղացիները չունեն մաքուր խմելու ջրի իրավունք, որ այդ իրավունքը ուղղակիորեն ֆիքսված է գյուղացիների իրավունքների մասին հրճակագրում։ Այսօր մեր գյուղերում չկա ազատ տեղաշարժման իրավունքը, եւս այս իրավունքը հրճակված է, օրինակ դուք եթե գնաք, այսպես ասեմ, ինչ որ մի գյուղ, չկա հանրային տրանսպորտ, որ դուք իմանաք, որ այսին ժամին այդ գյուղից կարող է գնալ շրջկենտրոն։ Ընդհանրեն գյուղում ապրողը ուզում է գնալ պոլիկլինիկա, որը ասենք մոտակա շրջկենտրոնում չկա հանրային տրանսպորտ։ Սա պարզապես դեկլարացիա, եւ այդ առումով ես ինքս առավել կարևոր եմ համարել, այո, այս իրավունքների հրճակումը, որովհետեւ մեր Հայաստանի իրականության մեջ այսօր մաքուր խմելու ջրի իրավունքը, ազատ տեղաշարժման իրավունքը դրանք խիստ ակտուալ են, եւ իհարկե երբ մենք ասում ենք հրճակենք մաքուր խմելու ջրի իրավունք, դա չի ենթադրում, որ մյուս տարի պետք է բոլոր գյուղերում լինի ջրամատակարարում, բայց առնվազն պետությունը պետք է ձեռնարկի քայլեր։ Եթե իր բյուջեն ասենք ավելացավ մի քանի անգամ,
Պետք է բնականաբար այն գումարները, որ ծախսվում են ջրամատակարարմանը, համապատասխան ցանցի կառուցմանը, եւս որոշակի առումով ավելանան։ Այսինքն պետք է իր եղած հնարավորությունների սահմաններում նա կատարի այդ ծախսերը։ Երբ խոսում ենք սոցիալ-տնտեսական իրավունքների ամրագրումը սահմանադրական մակարդակով, դա ամենևին չի ենթադրում նոր ծախսեր պետության համար, այլ եղած ծախսերի բաշխմանն է խոսքը վերաբերում։ Եվ այստեղ իհարկե մեր պետությունը մեծապես, ես կարծում եմ, մենք առաջնորդվել ենք ուտիլիստական մոտեցմամբ, ինչը ինչ է ենթադրում, առավել շատ մարդու համար ստեղծել բարիք։ Այսինքն, եթե Երևանը ունի 1.5 միլիոն բնակչություն, առաջինը Երևանում լուծենք տրանսպորտի խնդիրը։ Պատրոլցի արդարության տեսությունը ինքը ասում է, չէ, արդար է այն պետությունը, որտեղ ամենախոցելին զգում է իր վրա աճ, իր կյանքը բարելավում է։ Իսկ մեզ մոտ ամենախոցելին դեռևս իր կյանքի բարելավում չի զգում։ Այդ նպատակով այս իրավունքների ամրագրումը, թե բարձր մակարդակով, թե պետության քաղաքականությունը, ասենք, մաքուր խմելու ջրի, ազատ տեղաշարժման իրավունքի, ամենահեռավոր գյուղում բնակիչը պետք է հասկանա, որ երբ որ պետության բյուջեն ավելանում է, պետության տնտեսությունը զարգանում է, իր կյանքում մի բան փոխվում է։ Նա արդեն կարող է հանրային տրանսպորտով գնալ Երևան, նա կարող է, այո, այդ տարի ունենալ մաքուր խմելու ջուր, եւ ինչպես նաեւ կհրճակվեն բոլոր մյուս իրավունքները։ Բացի այդ, շատ կարևոր է, եւ որտեղ այս դեկլարացիան իր ամրագրումն է անում, դա շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատումն է։ Մենք գիտենք, առանձին գործունեության տեսակներ պարտադիր պետք է ենթարկվեն շմագին, շմագը շրջակա միջավայրի ազդեցության գնահատում, որի ընթացքում ստուգում են այս կամ այն գործունեության ազդեցությունը շրջակա միջավայրին։ Այդ օրենքում պետք է ուժեղացնել լոկալ բնակչության շահերը։ Դուք պատկերացրեք տասնյակ, հազար, ասենք հազարավոր տարիներ ենթադրենք այս կամ այն գյուղը զբաղվել է ինչ-որ կոնկրետ գյուղատնտեսական գործունեությամբ, այդտեղի բնակիչները։ Շատ անգամ մենք էլ գիտենք, չէ՞, նա գնում ենք այսինչ գյուղ, ասում ենք, այստեղ շատ լավ ծիրան կա, այստեղ շատ լավ այս միրգը կա, այստեղ կա եւ այլն, եւ այլն։ Եվ երբ որ այդտեղ ուզում են օրինակ հանք կառուցեն կամ ինչ-որ շինարարություն անեն եւ այլն, պետք է հաշվի առնեն տեղացի գյուղացիության հիմնական զբաղմունքները, իրենց հիմնական շահերը։ Այս կոնվենցիան ուղղակիորեն հրճակում է, որ այո, պետք է ունենան ինքնիշխանություն գյուղացիները իրենց համայնքի բնական ռեսուրսների նկատմամբ՝ ջուր, հող, եթե կան հանածոններ, այսինքն գործնեությունը, եթե պետք է իսկապես հաշվի առնվի նրանց շահերը։ Ես կուզենայի նաև առանձին շեշտել նման մի կատեգորիա, որ ցավոք մեր օրենսդրությունը չի անդադառնում, ավանդական գիտելիք։ Այսինքն մենք գիտենք, որ շատ անգամ հազարավոր տարիների ընթացքում սերնդեսերունդ գյուղացիները մեկը մեկին փոխանցելով ինչ որ առանձին, ասենք, չգիտեմ, բույս են բուծել, ասենք, ուրցով թեյի տեխնոլոգիան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա կոնվենցիան այն ասում է, որ եթե բիզնեսը մեկը գալիս է եւ այս ավանդական գիտելիքը, ավանդական գիտելիքի արդյունքում ապրանքը տանում է, պատենտավորում է, ասում է, հիմա սա արդեն իմն է։ Գիտեք, բազմաթիվ աֆրիկյան երկրներում շատ անգամ լինում են դատական գործեր եւ ասում են, որ անպայման պետք է ստանալ ինչպես համաձայնությունը, այդպես էլ պետք է լինի փոխադարձ շահավետ, այսինքն եթե դու դա օգտագործում ես այդ ավանդական գիտելիքը ինչ որ ապրանքի վերաբերյալ, դու պետք է քո շահույթի մի մասը նաև փոխանցես իրենց արդարացի կերպով այդ բնակավայրին, պետք է լինի կառուցակարգեր։ Այսօրվա դրությամբ գյուղացիությունը իսկապես խոցելի է, նրանց իրավունքները մշտապես ոտնահարվում են, պաշտպանված չեն, ինչպես նշեցի, չնայած նա, որ ցանկացած շրջակա միջավայրի դեգրադացիան ամենամեծ հարված իրենք իրենց վրա են զգում, եւ ինդուստրիալ գյուղատնտեսությունը ամբողջապես, նաեւ մեծապես հարված է իրենց շահերին, քանի որ արտադրանքը, մարքեթինգը, ընդհանուր սերմերի ձեռբերումը այս ամբողջը այսօր ըստեյության ինդուստրիալ գյուղատնտեսության, եւ որը մեծապես սուբսիդավորվում, աջակցվում է պետության կողմից։ Ես ենթադրում եմ, որ պետք է պետությունը նաեւ հետեւի այսօր Եվրոմիության երկրներում տարվող քաղաքականությանը, գյուղացիության ցնդամթերքային համակարգերի զարգացման ուղղությամբ ձեռնարկի քայլեր, եւ ինչպես նաեւ ապահովի հնարավորինս թե օրենսդրական քաղաքականության դաշտում ՄԱԿ-ի կողմից 2018 թվականին ընդունված գյուղացիների իրավունքների մասին հրճակագրով սահմանված դրույթները։ Շնորհակալություն։ Thank you.